Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը սեպտեմբերի 15-16 Ուզբեկստանի Սամարգանդ քաղաքում որպես հյուր կմասնակցի Շանհայի համագործակցության կազմակերպության գագաթաժողովին։ Այս մասին տեղեկացանք Ուզբեկստանի նախագահի մամուլի քարտուղար Շերզոդ Ասադովի Facebook-յան էջից։ Նույն գագաթաժողովին կմասնակցեն նաև Ալիևն ու Էրդողանը որպես հյուրեր։ Կոլումբիա եւ Վենեսուելայի միջև սահմանը, որը փակվել էր 2019 թվականին, կբացվի սեպտեմբերի 26-ին ինքնաթիռների եւ բեռնատարների համար, ինչպես հաղորդում է ՌԵԱ Նովոստին, այս մասին հայտնել է Կոլումբիայի նախագահ Գուստավո Պետրոն։ Նորվեգիան 2023 թվականին կավելացնի դիվանագիտական ազգակազմի թիվն Ուկրաինայում, Ռումինիայում, Լիտվայում, սակայն կփակի հյուպատոսությունները 5 երկրներում, որոնց են Կոսովոն, Սլովակիան եւ ԱՄՆ-ը։ Շվեդիա եւ Ֆինլանդիա հյուսիսատլանտյան դաշինքին անդամակցելու հարցում Թուրքիայի հետ տարաձայնությունները դեռևս պահպանվում են, այս մասին հայտարարել է ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Յանս Ստոլտենբերգը։ Նա ընդգծեց, որ նախկինում վիճելի հարցեր միշտ էլ հաջողվել է լուծել։ Մենք միշտ կարողացել ենք հաղթահարել այդ տարաձայնությունները, միասին քայլեր ձեռնարկել եւ համատեղ իրականացնել դրան։ Իր նույն ելույթի ընթացքում Ստոլտենբերգը ՆԱՏՕ-ի անդամ երկրներին կոչ արել պատրաստվել երկարատև պատերազմին։ Սեպտեմբերի 9-ին Վրաստանում ավարտվեցին արժանի գործընկեր 2022 բազմազգ զինավարժանքները Վազինայի զորավարժարանում, որոնք անցկացվում էին ԱՄՆ-ի հովանու ներքո։ Այդ մասին հաղորդում են Վրաստանի կառավարության մամուլի ծառայությունից։ Ադրբեջանական լրատվամիջոցները հայտարարություն են տարածել, ըստ որի Իրանը, Ռուսաստանը եւ Ադրբեջանը հռչակագիր են ստորագրել Լույսի Սարավ տրանսպորտային միջանցքի մասին։ Հռչակագրի համաձայն կողմերը պատրաստակամություն են հայտել համագործակցել ենթակառուցվածքների եւ տրանսպորտային հնարավորությունների գնահատման եւ վերլուծության ոլորտում միջանցքի լիարժեք օգտագործման համար։ Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելը ողջունել է 5 հայ ռազմագերիների փոխանցումը։ Մենք ողջունում ենք օգոստոսի 31-ին Բրյուսելում տեղի ունեցած քննարկումներից հետո Բաքվում գտնվող եւս 5 հայ ռազմագերիների փոխանցումը։ Փոխանցումն առաջին անգամ է տեղի ունենում երկկողմանի հիմունքներով, եւ սա եւ Ադրբեջանի եւ Հայաստանի արժանինքն է, գրել է Միշելը իր Twitter-յան էջում։ ԱՄՆ-ն հույս ունի, որ Հայաստանն ու Ադրբեջանը կշարունակեն քայլեր ձեռնարկել մնացած տարաձայնությունները արտելու համար։ Այս մասին Twitter-ի իր էջում գրել է ԱՄՆ պետ դեպարտամենտի խոսնակ Ned Price-ը։ Գազի սպառման հարկադիր ռացիոնալիզացման հնարավոր ներդրումը ֆիասկո կլինի Եվրոպայի համար, գրում է Դան Ռիչևսկին, հայտնում է ՌԵԱ Նովոստին։ Եվրոպան արտադրում է իր էներգիայի ավելի քան 2/3-ը բնական գազից, որի 40%-ը ստացվում է ռուսական հյուսիսային հոսքից։